Bara güzel sergileri gördün kimler? I saw that you were Nancy ki bak sosyal kan hatak nakat edilmek ve arman atıyor yana yine olan esara can yana. Men kusurluyum iren sonunda nakat edilmesi bu yana uçun kıta kartıştı kağıtçıları yine kıta kamarınları meç vurakyal avali spes nur vuraki kapstana. Ժամանակակից տեխնոլոգիաների միջոցով նման կապը իհարկե հիմա հնարավոր է դարձնում այն, ինչ հնարավոր չէ առաջ, բայց նախև առաջ ես կխնդրեի ձեզ կարճ ներկայացնել նախագիծը, հետո հարցուպատասխանների միջոցով կփորձենք ավելի այսպես մանրամասն հասկանալ, թե ինչն է նոթալը։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, շնորհակալություն, որ եկել եք։ Հովհանես Աղաջանյան շտացվեց աշխատանքներ ուներ չկարողացավ գա, բայց Սմբատը Ղարամանյան հիմա մեր հետ, ով զբաղվել է Սմբատը Ղարամանյան։ Նախագծի PR-ը պատասխանատու։ Ով զբաղվել է նախագծի PR-ով։ Դեռ սկսեմ ներկայացնել նախագիծը։ Citybox AM-ը ինքը կայք էր, որը ստեղծվել էր հակաթոնի ժամանակ 2011 թվականին, որպես հատուկ մրցանակ արժանացել էր Եվրասիա հիմնադրամի հատուկ մրցանակին, որի օգնությամբ մենք ստեղծեցինք ԿԱԻԿ-ի առաջին տարբերակը։ ԿԱԻԿ-ի գաղափարը հետևելն է, որ ցանկացած քաղաքացի կարող է հայտնել կոմունալ եւ այլ խնդիրների վերաբերյալ որևէ խնդիր կամ առաջարկ, որը ինքը տեսնում է։ Այսինքն բացելով ԿԱԻԿ-ը հնարավորություն կա քարտեզի վրա նշել, թե որ հատվածում է տվյալ խնդիրը կամ որտեղ է կատարվում առաջարկը եւ բարոմասն նկարագրել, գցել նկարներ, նաեւ վիդեո նյութեր։ ԿԱԻԿ-ը բավականին ակտիվ գործում է սկզբի շրջանում, հետո մենք հասցնենք, որ որոշակի խնդիր կա մարդկանց հարմարավետության առումով, որովհետև մարդկանց այդքան էլ հարմար չի, ենթադրենք, որ խնդիր տեսնելու դեպքում նկարել, հետո սպասել որոշ ժամանակ, մինչև հասնել ասենք տուն եւ այդտեղից ներբեռնել։ Ըստ մեզ ավելի շատ ակտուալ է եւ այն հասունանում է պահը, այդ խնդրի մասին խոսելու կամ հայտնելու, երբ որ դու հենց այդ խնդրի մոտ ես, ենթադրենք մեքենայով, եթե նա վարում ես մեքենան ինչ-որ փոսը, հա, հանդիպում քեզ մեքենային շուբարանում, հենց այդ պահը այն ամենալարված կո պահնա, որ դու ուզում ես այդ խնդրի մասին հայտնես։ Հենց այդ էր գաղափարը, որ մենք հասկացանք, որ հարկավոր է նաև ստեղծել մոբայլ հավելվածները, iOS եւ Android, որը մարդկանց խնդրի հայտնելու process-ը ավելի դյուրին կդարձնի ու առանց ավելյալ ինչ-որ ժամանակի ծախսման։ Այսինքն միանգամից հնարավոր կլինի հեռախոսով նկարել, հեռախոսը քանի որ մեծամասնությունը հեռախոսների ունի GPS համակարգ, ինքը միանգամից կֆիքսի քարտեզի վրա, որտեղ ես դու գտնվում, եւ կմնա քեզ ընդամենը լրացնել դաշտերը, նկարագրելով թե ինչ խնդիր է, եւ նաեւ ընտրելով վարչական շրջանը կամ այն բաժինը, հա, այն կատեգորիան, որը որ դու համարում ես այդ խնդիրը պատկանում։ Ընդհանուր գաղափարը այսքանն էր։ Մենք փորձեցինք օգտագործել ամենակարելի ասել պարզ լուծումները, որպեսզի ինքը համակարգը լինի շատ պարզ օգտագործողի համար, այսինքն ԿԱԻԿ-ի ֆունկցիոնալությունից վերցրեցինք միայն այն հատվածը, որը որ հենց անհրաժեշտ է բունետ process-ը կատարելու համար։ Այսինքն ցանկացած քաղաքացի բացելով application-ը ունի հնարավորություն միանգամից հայտնել խնդիր կամ կատարել որևէ առաջարկություն։ Եթե ինքը ընտրում է հայտնել խնդիրը, իր համոտ բացվում է երկրորդ page-ը, հա, երկրորդ screen-ը, որտեղ ինքը կարա բեռնի նկար, եթե նկարել է նախորդ, կամ նկարի հենց այդ պահին։ Հիմա ենթադրենք մենք ուզում ենք նկարենք որևէ բան։ Ստեղ մեզ առաջարկում է փոփոխել, եթե լավ չի ստացվում մեր մոտ, կամ պահպանել նկարը։ Եթե մենք պահպանում ենք, միանգամից արդեն GPS համակարգով, այս ասած դուք տեսնեք, որ քարտեզի վրա ցույցը տրվում արդեն այն հատվածը, որտեղ որ մենք գտնվում ենք քաղաքի, այսինքն GPS-ի շնորհիվ պետք է քարտեզի վրա ման գալ։ Ձեզ հիմա ընդհանրապես նշել ավելի կոնկրետ տեղը, հա, կարող եք մոտեցնել և ավելի կոնկրետ նշել են հատվածը, որտեղ որ խնդիրը կա։ Եվ անցնելով առաջ ընտրել, թե որ ոլորտին է այդ խնդիրը վերաբերվում։ Մենք արդեն ունենք ստեղ գրանցված բազմաթիվ ոլորտներ՝ առողջապահություն, աղբահանություն, բնապահպանություն, մշակույթ, կոմունալ տնտեսություն եւ այլն։ Եվ ցանկացած մարդ խնդիրը կարող է արդեն դասակարգի, թե որ բաժիննա պատկանում։ Եթե օրինակ այդ քաղաքաշինության հետ է կապված այն շրջանտիները, ինքը միանգամից ստեղից նշում է քաղաքաշինություն կամ շինարարություն եւ բարեկարգում և անցնում է առաջ։ Մյուս կայլը ընդամենը արդեն ունում է լրացնել ինֆորմացիան, թե անվանումը, թե որ բագը ինչի մասին է, լրացնել նկարագրությունը և պահպանել։ Այս process-ից հետո արդեն խնդիրը գալիս է Citybox AM-ի կարգի համակարգողներին։
Ինքը միանգամից չի գնում քաղաքապետարան կամ այլ մարմնի, քանի որ արկա որ համոզվել, որ որոշակի նորմերի համապատասխանում է այդ գրվածը, այլ չի պարունակում վիրավորանք կամ ինչ-որ այլ բաներ, որը որ ցանկալի չի միանգամից տեղափոխվի հա պետական մարմնին։ Մյուս քայլը մեր կողմից ռևյուից հետո ուղարկվում է արդեն քաղաքապետարան, կայքը օֆիցիալ համագործակցում է քաղաքապետարանի հետ եւ բոլոր խնդիրները, որոնք որ տեղ են գտնում կայքում, իրանք անպայման ուղարկվում են քաղաքապետարան, քաղաքապետարանի կողմից գալիս է արձագանք։ Արձագանք կարելի տարբեր բնույթի, օրինակ ասենք այս խնդիրը արդենից լուծված է, որովհետեւ հնարավոր է մարդը այդ խնդիրը նկարել է մի քանի օր առաջ, կահպահանության խնդրի դեպքում ալինում տենց, ընդ գրվում որ ճշտել են խնդիրը լուծված է։ Կամ գրվում է, որ ներառված է սպասվելիք ծրագրերի եւ յուրաքանչյուր խնդիր ունի իր կարգավիճակը։ Այսինքն որ կարգավիճակում է այս բանը այդ խնդիրը, փոխանցված է քաղաքապետարան թե լուծման ընթացքում, թե արդեն լուծվել է կամ նման խնդիր գոյություն չունի։ Հնարավոր է մարդը ուրիշ տեղ նկարի կամ չեմ ասենք, որ խնդիրը արդեն վերացված է, իրենց պատասխանը մենք տանում ենք։ Ու մոբայլ հավելվածով միանգամից հնարավոր է տեսնել ձեր ընդհանուր ստատիստիկան, հա, ձեր բոլոր դրած խնդիրները, որպեսզի դուք հեշտ կարողանաք նայել։ Դուք բացում եք ու միանգամից ձեր բոլոր խնդիրները գալիս է արդեն մոբայլ հավելվածի մեջ, ու դուք ինքներդ կարող եք ստատուսը փոխեք, որովհետեւ խնդիրը արդեն լուծված է, պարտադիր չի սպասեք, որ քաղաքապետարանից կամ ասենք այլ տեղից արձագանք է։ Ես այսքանը նախագծի հիմիկվա, հա, ոնց որ վիճակի մասին։ Եթե հարցեր կա այս փուլում, եկեք այդ քննարկենք, հետո ասեմ նաև պլանները, թե մենք որ ուղղությամբ ենք ուզում զարգացնել։ Շատ լավ, Արման։ Համեցեք խնդրեմ։ Ամենաշատ խնդիրները կարելի է ասել, որ դրանք կապված են ճանապարհների երթևեկության կանոնների եւ աղբանության հետ, բայց բացարձակ մեծամասնություն կազմում են խնդիրները, կան նաեւ առողջապահության հետ կապված խնդիրներ, որոնք չգիտեմ տարբեր տեսակի, բայց իսկ եթե ստատիստիկայից փորձենք խոսել, Երևանի մասով մոտ 400 խնդիր է գրանցվել, որից 100-ը արդեն իսկ լուծված է եւ 100-ը լուծման ընթացքում է։ Այսինքն այս կարգավիճակը, որ լուծման փուլում է տարբեր։ Ընդհանուր առմամբ բարդ խնդիրները, որոնք են ավելի բարդ կամ պարզ, երևի թե դժվար կլինի դատելը, որովհետեւ խնդիրներ կա, որոնք որ հասկանում ես, որ մի օրում լուծելու բան չի, այսինքն եթե ենք մարդկա ասում, սա խնդիրա, որ կանգառ չկա այդտեղ նախատեսած, ասենք այդ կանգառը ստեղծելը ինձ թվում է արագ լուծվող խնդիր չի կամ կլուծվի թե չէ, նաև կան խնդիրներ, որոնք որ լուծում չունեն, որտեղ կարող քաղաքացու դիտարկմամբ դա խնդիր է, բայց մենք օրինակ պատասխան ենք ստանում, որ օրինակ ասենք այսինչ պատճառով դա անելը հնարավոր չի ըստ ինչ-որ պատճառի։ Այդ ամբողջը նաև հետատեղադրվում կայք, այսինքն այն օգտատերով որ հայտնել է խնդրի մասին, ինքը անպայման տեսնում է նաև պատասխանը, այսինքն պատասխանը քաղաքապետարանի կողմից, որ հարգելի քաղաքացի, ձեր նշած խնդիրը օրինակ փոխանցվելու ճանապարհային ոստիկանություն, որովհետև դա մեր դիտում չէր։ Հիմա եթե այդ պլաններից փորձենք խոսել, մեր հիմիկվա, հա, աշխատանքները կայանալու են նրանում, ես տվարկեցի այն բոլոր բաժինները, որտեղ մենք ունենք Citybox-ում, բայց օֆիցիալ համագործակցություն կա միայն Երևանի քաղաքապետարանի հետ։ Հիմա մեր ընթացիկ խնդիրն է լինելու ինտեգրել նաև մյուս նախարարությունները, եթե մարդը խնդիր հայտնում առողջապահության ոլորտի վերաբերյալ կամ ասենք կրթության ոլորտի վերաբերյալ, այդ խնդիրները եւս հասցնեն հաստատիրոջ, որովհետեւ այս պայծառությամբ բարձ չէ, եթե գնա իրեն քաղաքապետարան, քաղաքապետարան հնարավոր է փոխանցի, բայց բարձ չի, այդ դրա հետագա ճակատագիրը ինչ կլինի։ Դրա համար հիմա մեր խնդիրը նաեւ որ արդեն ունենք բոլոր մոբայլ ապրիվացները Android եւ iOS համակարգերի համար, մեր հաջորդ երկընտրը լինելու է ինտեգրել մնացած նախարարությունները։ Citybox-ում թե ընդհանրապես եք ասում։ Շատ ուրախալի փաստարկ եք։ Իրանց պատասխանը գնահատում ենք շատ լավ, չկա այնպես խնդիր, որ որևէ պատասխան չստանա, այսինքն եթե խնդիրը բարձրացված է, պատասխանը անպայման լինում է։ Այսինքն չկա այնպես խնդիր, որ ուղարկվի ու ընդհանրապես արձագանք չլինի։ Մենք այդ ամբողջ մեր համակարգի մեջ ամբողջ ստատուսներով մենք պահում ենք, այսինքն խնդիրը որ փուլում է փոխանցված է թե փոխանցված չի, եւ կայքի մոդերատորները իրանք անմիջապես տեսնում են, որ խնդրինա, որ դեռ չեն հնարավոր չեն ուղարկել, որովհետեւ խնդիր կա, որ մենք որ ցում հասկանանք, ինքը
ավելի շատ ասենք ինչ ոլորտից է որ հասկանանք այդ արդյոք քաղաքապետարանին փոխանցելու խնդիրա թե չէ քաղաքացի խնդրի բարդությունից էլի շատ լավ խնդրեմ համաձայնել հարցը Աջակցություն եղել է կայքի ստեղծման եւ 3 քաղաքներ տարածման համար, ես ասացի արդեն հակաթոնի ախտելու արդյունքում Եվրասիա հիմնադրամը առաջարկեց օգնություն, որ նախագիծը կայքի կոչեն գումարային նկատի ունեք։ Օգնությունը եղել է, ինչն ասած ես չեմ այնց անձամբ զբաղվում, այդ մյուս գործընկերն է զբաղվում օր ներկայացի, բայց եղել է մոտ 1 միլիոն դրամի կարգի, այսինքն կայքի ստեղծման եւ բան։ Եվ հետագայում կայքը էլիս շարունակել է զարգանալ եւ բայց մյուս զարգացումները կայքի արդեն մենք առնենք մեր միջոցները օրինակ Ստեփանակերտի դեպքում ոչ մի տեսակ աջակցություն չկա մենք լրիվ անում ենք մեր ուժերով եւ նաեւ աջակցությունը որ եղել է եղել է կայքի կամ գործիքների ստեղծման համար բայց պահպանումը եւ հետագա ծրագրավորումն ու զարգացումը մենք անում ենք մեր ընկերության ուժերով Ու որպես IT ընկերություն մեր նպատակն է ծրագիրը նաև դուրս արտահանել, այսպես ասած, բայց Հայաստանում, Երևանում եւ այլ մարզերում մենք ֆինանսական ոչ մի հետարկություն չունենք, այլ մենք իրանք նայում ենք որպես ընկերության սոցիալական ծրագիր։ Որպես IT ընկերություն այդ ոչ նաև այլ ծրագրեր ունենք, որտեղի ստացած շահույթը ներդնում ենք Հայաստանում։ Մենք համարում ենք, որ այս սոցիալական ծրագիրը ու համարում ենք, որ ցանկացած ընկերություն պետք է որևէ սոցիալական ծրագրի մասնակից լինի։ Մեր դիտարկմամբ այս ծրագիրը, որը որ մենք մեր ուժերով կարանք անենք։ Արդյունավետությունը նոր թվերից էին խոսում, մի քիչ ուշացակ 25% խնդիրները արդեն իսկ լուծված է, որոնք որ գրանցվել են Երևանի կայքում, եւս 25-ը լուծման ընթացքում է։ Մի քիչ կայքը կարելի ասել, որ իրա ցենց ասած որոշակի առումով դանդաղել էր իր աշխատանքը, որտեղ մենք ոչ մի առաջ կայացում, ոչ մի չենք ապահովում, հասկանալով որ մոբայլ հավելվածների չլինելը լուրջ խնդիր է։ Այսինքն մարդը այդ խնդիրը տեսնում է, այդ բան չի նկարում, գնատուն, իսկ շատ մարդիկ մեզ դժգոհում են դրա մասին, որ այտենց հարմար չի, որ մենք նկարենք, հետո գնանք, գցենք կայք։ Իսկ մոբայլ հավելվածների դեպքում ավելի հեշտ կլինի։ Հիմա այս փուլից սկսած մենք փորձելու ենք ավելի ակտիվացնել ու այս փուլից սկսած հասկանալու ենք ավելի մեծ մեծ ներդրումներ անել հենց դրա վրա, որ կայքը ավելի շատ տարածվի։ USAID-ին իրանք այդ նույն ծրագրով են մասնակցել, հա, նաև ասենք, երբ որ մենք ծրագիրը ներկայացրեցինք Վրաստանում մասնակցելու, USAID DMC ծրագիրը աջակցեց կազմակերպության ներկայությունը այնտեղ, որի արդյունքում էլ մենք, հա, որի արդյունքում էլ մենք երկու մրցանակ ստացանք Վրաստանում, որպես լավագույն մուլտիմեդիա պրոյեկտ եւ տարվա լավագույն ինտեգրատոր։ Այդ մասով USAID DMC-ն աջակցել է նաև աջակցել է անցած տարի կայքի ընդհանրապես ինկերության մասնակցությունը CBT-ին Գերմանիայից ցուցահանդեսին, որտեղ մեր product-ներից մեկը նաև CityBox-ն էր։ Շուտով ասացի Հայաստանում մենք չենք հետապնդում որևէ շահույթ այս ծրագրի շրջանակներում, բայց որպես IT ընկերություն պատկերացնում ենք իր տարածումը դուրս, որը որ նաև որպես ծրագրի հա վաճառք։ Հասկանալի է, այս քիմի հարց, ուրեմն եթե համապատենք անցյալ դարի տեխնոլոգիաների հետ, որոշ այդ ողոքի գրքերն էին կամ նախրերն էին, որտեղ մարդիկ քչում էին իրենց դժգոհությունները, ողոքները, դուք հիմա հնարավորություն եք հետադարձ կապի։ Դուք բանցիկ ասացիք, որ մարդը կարող է նայել, թե իր դեմ առաջարկությունը կամ ողոքը ինչ կարգավիճակում է բանին։ Ինչ է լինում այն դեպքում, երբ որ մարդը համարում է դա խնդիր, իսկ ասենք մարմինը, որը ոչ դիտի լուծի այդ խնդիրը համարում է որ դա խնդիր չի կամ իրենը չի արդյոք այդ պատասխանները ուրեմն մաչել են բոլորի համար եւ հետո մարդը կարող է դրա հիման վրա կամ դատական ազգամների դիմել կամ այլ քայլեր ձեռնարկել ճիշտ ասած սկզբունքային sense-ը ասա, բոլոր պատասխանները որ մենք ստանում ենք հետ քաղաքապետարանից իրանք տեղադրվում են կայքում այսինքն այդ process-ը հնարավորինս թափանցիկ է մենք ամբողջ ինֆորմացիան, որ երկու կողմից գալիս է, մենք ագրեգացնում ենք մեր CityBox-ում կայքում։ Այսինքն պատասխանը, եթե եկել է անդեղի ձև քաղաքացին համարում է, որ չէ, սխալ են պատասխանը իրան։ Ցանկացած գործողություն հաջող օրինակ չբերեմ, բայց օրինակի վրա եմ ուզում ճշտ։ Այդ տեսակ օրինակ քաղաքացական նախաձեռնություններ են, որոնք բողոքում են այս կամ այն ապօրինի շինարարության կամ օրինական շինարարության։ Մենք գիտենք, որ սովորաբար այդ տիպի վեճերը կամ այդ տիպի մոտեցումները
հաստում են դատարան, բայց հաստում են դատարան ինչպես։ Մեկը համարում է, որ դա ապօրինի է, որովհետև խանգարում է իրավունքը, մյուսը համարում է, որ դա օրինական է, որովհետև կայս քիտությունը եւ այլն։ Այս իրավիճակի մեջ այդ հակամարտությունը ինչ որ ձևով երևում է ձեզ կարծում, այս պետականցիկ եթե որ ամբողջ ինֆորմացիան ինչպես ասացի, ուղարկված քաղաքապետարան ստացած պատասխանը ամբողջովին տեղադրված է կայքում։ Իսկ հետագա գործողությունները, որ քաղաքացին ցանկանա անի, մենք արդեն այդ փուլում չկանք, այսինքն եթե ինքը պատասխանը հիմա վրա կուզենա դիմի դատարան կամ կուզենա արդյոք այն պատասխանը, որ դեր կայքում է տեղադրված, համարվում է պաշտոնական պատասխան եւ դրան կարելի է հղել։ Ասենք օրինակ, տեսեք, ասենք աղբամանը դրված է պատուհանի տակ, մարդու տանը դաշնակցություն, մարդը բողոքում է դեր կայքի միջոցով եւ ստանում է պատասխան, որ մեր մասնագետները ասել տեսել են, որ դա դες չի խանգարում։ Ասել այս պատասխանը նման դեպք չի եղել, ուղղակի որ օրինակով ասեմ, հա, սենց լուծում կարելի է տալ։ Թե այս պատասխանը ես ուզում եմ ասել, ինքը համարվում է քաղաքապետարանի իրավական պատասխան, որը կարելի է հետո տալ օգտակար դատարան։ Դա գիտեք ինչ, մեր խնդիրը ուղղակի հետադարձ կապը պահելն է, այսինքն դատական այդ հա իրավական մասին մենք չենք մասնակցում, ինքը իրավական չունեք դրա մասին։ Հա, մենք ընդամենը պլատֆորմ ենք հանդիսանում, որը հնարավորություն է տալիս մարդկանց խնդիրները հասնել տեղ եւ ստանալ դրանց պատասխանները։ Տեսեք, լավ, ես էլի օրինակ բերեմ, ուզում եմ այս հարցը մենք վերջնական դնել։ Շատ լավ։ Ես էլեկտրոնային փոստով ինքս նամակ եմ գրել քաղաքապետարան մի տարի առաջ, մինչեւ օրս պատասխան չունեմ։ Ես որևէ ձևով չեմ կարողանում հիմա պատասխանել, որ այդ նամակը դրված է, որ իրենք ստացել են, չեն պատասխանել եւ այլն։ Ինձ ասում են, որ գիտեք ինչ կա, պետք է գրավոր գնայիք, այդ դիմեիք թղթի վրա, համար ստանայիք, հետ գայիք չնայած այքում, հա, չնայած այքում, ուրեմն այդ էլեկտրոնային փոստը եւ ֆորման դրված է, այսինքն պաշտոնական կայքում դրված է, ես կարող եմ օգտվել դրան։ Այդ դեպքում ինչպես է։ Այստեղ ինձ թվում է օրենքի հա ճանաչման հարց կա, որովհետև ըստ օրենքի այս պայմանությամբ, չգիտեմ, Հայաստանի Հանրապետությունում էլեկտրոնային փոստով ստացած նամակը եւ պատասխանը համարվում է պաշտոնական պատասխան եւ հնարավոր է դրա վրա հղվել դատարանում, թե չէ, այդ հարցի պատասխանը չունեմ։ Բայց այն որ քաղաքապետարանը տվել է այդ պատասխանը եւ ինքը տեղադրված է կայքում, մենք այդ փուլը ապահովում ենք։ Այսինքն եթե հիմա ըստ օրենքի էլեկտրոնայինով էլ ստացած պատասխանը չի համարվում օֆիցիալ, բնականաբար դատարանում հնարավոր չլինի հղվել CityBox-ում գրած պատասխանի վրա։ Հանրային իրավիճակում փորձում ենք, հիմա սպառում ենք դրան։ Հիմա օրինակ ասենք, այսօր փորձել ենք ու շատ քանի լրատվականից ավելի հրավեր։ Տարբեր լիքը ուղարկել ենք, հիմա մարդկանց ինչքանով հետաքրքրում եւ ինչքանով։ Այսինքն այստեղ այդ խնդիրը կա, որ եթե բան չի, սուր քաղաքական չի, ասենք հիշով մեկը մյուսին չի բանանում, հա, չի։ Այսինքն խնդիրը այն է, որ մարդը դնադատում մարդը խնդիր կա, խնդիր կա, բայց չեն օգտագործում այն գործիքը, որի միջոցով կարելի է լուծել այդ խնդիրը։ Չէ, դա միանգամից թաղվածը, արդյոք կա այսպես։ Դրանում որտեղ մենք ինքներս այդ տեսնում ենք, եթե Երևան միայն կենտրոն, ինչի՞ միայն կենտրոն։ Ամեն դեպքում եթե ստատիստիկան ես թվում այլ բանից է գալիս, ստատիստիկան կարող գալիս է նրանից, որ կենտրոնում մարդիկ ավելի, չգիտեմ, ավելի պահանջող են կամ ավելի շատ են օգտագործում նոր տեխնոլոգիաներ, քան այստեղ։ Ինձ թվում է իրազեկության խնդիրն է առաջնահերթ, որովհետև ինքը բավականաչափ չի լուսաբանվել եւ մենք չենք փորձում շատ ջանքեր դնել դրա մեջ, քանի չունենք ավելի հարմար գործիքներ։ Հիմա մոբայլ ունենալուց հետո մենք եւս փորձել ենք մաքսիմումով տեղեկացնենք լրատվականներին ու հանրային ակցիաների նաեւ ինֆորմացիոն ստատիստիկայի, հա, ասենք ամեն ամսվա վերջ մենք ստատիստիկա կուղարկենք բոլոր լրատվականներին, որ այսքան խնդիր է գրվել այս ամսում, այսքանը լուծվել է կամ այսքանը լուծման ընթացքում։ Հիմա այդ կայքերը կհամարեն հետարքիր նյութ տեղադրելու, թե չեն համարի, արդեն ոնց որ մենք չենք կարող։ Ինչպես մոբայլ հավելվածը կարելի ասել, որ մենք տեղադրել ենք, հա, ասենք, չգիտեմ, փետրվարին, կարելի համարել, որ փետրվարից։ Կայքը գործում է 2012 թվականի հոկտեմբերի 1-ից։ Շատ լավ։ 11, նե, 11 թվականի։ Շատ լավ, եթե այլ հարցեր չկան, թույլ եք շնորհակալություն հայտնել ձեզ շնորհակալություն հասկան համար, մենք իհարկե կաշխատենք ձեզ հանրային ասելով այս գաղափարը, քանի որ սա
հարցերի լուծման ուղիղ ճանապարհը ես ներկայացնեմ։ Ես ինչպես ասեցի, մեր ընկերությունը ես Հայաստանի հա մասով, չգիտեմ, ոչ մի կոմերցիոն հետարկություն չունի ու նախագիծը զուտ արվում որպես ընկերության սոցիալական պատասխանատվության դրսևորում։